Արի տեսնենք, այդ ինչն է քեզ այդքան անհանգստացնում։ Քո մտքերը կարդանք։ Ինչ է քեզ այդքան անհանգստացնում։ Ջրի հետ կապ ունի, փոփոխությունների, միգրացիայի, ճանապարհի հետ կապ ունի, մառախուղ, որ չես կարողանում այդ իրավիճակը հասկանաս։ Քո համար դա գաղտնիք է, չգիտես ինչ մտածես։ Okay։ Էլ ինչ ես դու մտածում, որ ներկա պահին քեզ հուզում է, անհանգստացնում է, որ վերջապես լույսը կբացվի, լավ նորություններ կունենաս։ Որոշ մարդկանց ընտանիքի հետ է կապված, ինֆորմացիոն դաշտի հետ է կապված, այն ինչ դուք մտածում եք, մտահոգվում եք, փոքր տարիքի հետ է կապված, փոքր է սա, հա։ Իսկ որոշ մարդկանց մոտ այս փոքրը կարող է կապ ունենալ ինչ-որ խաղերի հետ, որ այստեղ TikTok-ում խաղում են, շահելու հետ, գումարի հետ, գումար աշխատելու հետ։ Էլ ինչն է քեզ ներկա պահին մտահոգում, ինչ որ կին, ով բավականին իմաստուն է, ում համարում ես դու բավականին մեծ խոչընդոտ։ Ինֆորմացիայի հետ դա կապ ունի, եւ այդ ինչ ինֆորմացիա։ Ինֆորմացիան կապ ունի գողության հետ, այսինքն այն ինչ քոնը չէ, միգուցե գողացել ես, որը շատ շուտ տեղ է հասնում անձին, okay։ Տեսնենք էլ ինչն է անհանգստացնում քեզ այսօրվա դրությամբ, մտքերդ կարդանք։ Ինֆորմացիոն դաշտի հետ է կապված, որ ինչ որ նորություն կարող եք ստանալ, որը վերջապես իր հարցի լուծումը կգտնի, եւ այդ նորությունը եկեք հարցնենք ինչի հետ է կապված, որը որ քո մտքերում է։ Ամեն մարդ թող իր պահը բռնի, տեսնենք ում մոտ էր դա։ Շատ ինչ որ դժվար իրավիճակի հետ է կապված, որը գոնե մի հարցի լուծում պետք է ունենա, հա։ Եվ այդ ինչի մասին է խոսքը, ինչի մասին դուք ամբողջ սրտով անկեղծ անհանգստանում եք, սա 20%-ի համար։ Միգուցե հույս ունեք, որ պետական կառույցներից ինչ որ նորություն կլա։